Ոչ մի դեպքում ինչ ներել, պատժել բոլորին անխնա, ամեն քայլափոխի մեկի դրանք տուգանվեն, տուգանքի մատերիալները, բայց չէ, գիտեն ես իմ Նիկոլին բերեմ են իշխանության, որ ազատ ապրեն։ Բայց այդ էս տուգանվեն սաղ ամեն քայլափոխի, հեռախոսով կխոսան տուգանվեն, ծխեն տուգանվեն, մի բաժակ խմեն տուգանվեն, մի տեղ ավել խոսան տուգանվեն, մի տեղ ուր տունը շեթալն է, չէ՞ տուգանվի Պետրոս։ Բա ոնց ախպեր ժամը 10-ին պիտի սաղ էլ տունն էլ են։ 10:30-ով եկավ տուգանվի։ Բա ոնց։ Այս տեսանկյունից կարևոր է թե մեր քաղաքացիների վարքագիծը եւ թե նաեւ մեր ծառայողների ավելի ինտենսիվ ուշադրությունը այս Քաղաքացիները շարունակելու են հեռախոսի մեջ լինել քշելու ժամանակ, մինչև իրենց չբռնեն, չտուգանեն։ Արա ինչ տուգանել, այդ ցավը տանեմ պետք է միանգամից Ամերիկա ես ասում, քաշեմ անը դրխ միանգամից այ ախպեր արա, ոստիկանը ինչ արդեն տուգանելն էլ իր չափն ու սահմանը պետք է, ասեք տուգաներ, տուգաներ փողեր պծավ, հիմա տուգան գրել փողը չի կարում, ոնց ինչ տանես, շեղ, տեղում, հա, ճիպոտով ծեծել։